Լիդիան Արմենիա ընկերության աշխատակիցներն այսօր կառավարության շենքի առջև պահանջում էին բացել ամուսարի հանքավայր տանող ճանապարհը և թույլ տալ շարունակել իրենց աշխատանքը։ Ջերմուկ քաղաքի, ինչպես նաև հարակից գյուղերի մի խումբ բնակիչներ ու բնապահպաններ արդեն 53 օր փակ են պահում ամուսարի հանքավայր տանող ճանապարհները, պահանջելով դադարեցնել աշխատանքները հանքում։ Նրանք պնդում են, հանքի շահագործումը կարող է հասցնել բնապահպանական աղետի։ Լիդիան Արմենիայի աշխատակից Մխիթար Արշակյանն ազատության հետ զրույցում ասաց. Երեք անգամ նամակ են ուղարկել վարչապետ Փաշինյանին հարցնելով, թե ինչու իրենք չեն շարունակում իրենց աշխատանքը, արձագանք չստանալով որոշել են գալ և անձամբ հանդիպել վարչապետի հետ։ Պարոն Փաշինյանը, երբ որ ջերմուկ այց էր կատարել, նա մեզ դրդեց, ուղորդեց խաղաղի, հանգստի, որ մենք այլ քայլեր չձեռնարկենք, և նույնը նաև ասեց ցուցարարներին, բայց այնպես ստացվեց, որ մենք մեր խոստումը կատարեցինք 53 օր, իսկ ցուցարարները ճանապարհները չբացեցին։ Հիմա կարծես թե համբերության բաժակը լցվել է և զուտ ինֆորմացիայի և ֆինանսական, այդ բոլոր այդ ճգնաժամերը արդեն բաժակ լցել է և չենք կարող ուղղակի էլի սպասել։ Ցուցարարներին այսօր ընդունեց փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանը, ով խնդրեց ցուցարարներին մինչև օգոստոսի վերջ սպասել, մինչև կառավարության կողմից ստեղծված աշխատանքային խումբը ավարտի իր ստուգումները ամուսարում ու եզրակացությունը պատրաստ լինի։ 12 աշխատանքային նորմալ ընթացքում այդ աշխատանքային խումբը պիտի հասնի ինչ-որ եզրակացության, և այդ եզրակացությունը պիտի տա վարչապետին, որի հիման վրա վարչապետը պիտի կայացնի որոշում։ Հետևաբար, որպեսի ավելյալ լարվածություն չսերմանենք կողմերի միջև, ես առաջարկում եմ, որ այսքան սպասել եք, այո, շատ եք սպասել, մենք էլ հասկանում ենք, որ ձեր աշխատանքը ինչ-որ ձևով խոչընդոտվում է, բայց խնդրում եմ, որ մի քանի օր ևս սպասեք, որպեսի մենք ստանանք այդ եզրակացությունը և կայացնենք որոշում։ Եվ մի անգամ ևս ուզում եմ գրկնեմ, խնդրում եմ, առանց բռնության, առանց ավելյալ լարվածություն սերմանելու, գնալու, գալու ընդեղ այդ մարդկանց հետ, մենք նույն բանը այդ մարդկանց համարը, ոչ թե միայն ձեզ վերաբերում ես, ինչ որ ասում եմ, ես երկու կողմերի համար եմ ասում, լինել ավելի զգոն, ավելի հանդարտ, որպեսզի այս հարցը հստակ օրինական ճանապարհով լուծենք։ Ցուցարարները համաձայնեցին սպասել եզրակացության արդյունքներին։ Մինչդեռ ամուսարի հանքի շահագործման դեմ տևական ժամանակ պայքարող քաղաքացիներից Վազգեն Գալստյանն ազատության հետ զրույցում ասաց. Ամեն կարծիքը պետք է երեկա լինի, կառավարության պետության կողմից որոշների կայացման դեպքում։ Մենք բնակիչներով Ջերմուկ համայնքը ինքը որպես համայնք չի ուզում, որ իրատնտեսական ուղղվածությունը տուրիզմից փոխվի հանքարդյունաբերություն։ Մենք բանավան չենք ուզում դառնալ, ու տուրիստական մեր բրենդը պետք է պահենք ամեն գնով, երբ ցանկացած կազմակերպությունից և միևնույն ժամանակ ցանկացած կառավարությունից։ Լիդիան Արմենիա ընկերության կայուն զարգացման գծով փոխնախագահ Արմեն Ստեփանյանն ազատությանը ասաց. Այս ընթացքում ընկերությունը խոշոր վնասներ է կրել, աշխատանք չիրականացնելու պատճառով էլ ստիպված են եղել մոտ 500 աշխատակցի կրճատել։ Աշխատանքներ չեն իրականացնում, և ընկերությունը չի կարող որոշ զանգված մարդկանց աշխատողների պահել արդեն, և եթե այս վիճակը շարունակվի, ևս մեկ կամ երկու ալիք կրճատումների կլինի։ Մինչև առաջի կրճատումները տեղի ունենալը, օրական մոտ $500,000 վնասին կգրենք։ Մենք այսօր կրել ենք վնասներ, մարդկանց ազատել ենք աշխատանքից ու չենք կարողանում փող ներդնել մեր երկրում։ Օրեր առաջ ազատության եթերում փոխվարչապետ Տիգրան Ավինյանը անդրադառնալով ամուսարի խնդրին ասաց. «Մեջբերեմ, եթե կլինի թեկուզ մի փոքր հավանականություն, որ կա վտանգ մեր ջրերին, որևէ բան չի կարող կանգնեցնել մեզ հանքի շահագործումը դադարեցնելու համար, բայց եթե չլինի նման փաստարկ, ես կարծում եմ, որ միգուցե կան նախապայմաններ, որ պետք է Լիդիան ընկերությունը բավարարի, որպեսի բոլոր ռիսկերից ձերբազատվենք, և պետք է հասկանալ այդ դեպքում այդ նախապայմանները որոնք են»։ Մեջբերման ավարտ։ Հարցին, թե արդյոք ռիսկեր արձանագրվել են, ասաց. Փորձագիտական մակարդակով դեռևս որևէ հիմնավոր փաստարկ չի լսել։ Ամերիկա-բրիտանական Լիդիան Արմենիան ամուսարի ոսկու հանքի շինարարությունը սկսել է 2 տարի առաջ, հայտարարելով, որ կներդնի ավելի քան $400 միլիոն։ Ամուսարում ոսկու արդյունահանման իրավունք ստացած Լիդիան Արմենիա ընկերությունը վստահեցնում է, որ բնապահպանական որևէ վտանգ չկա։